պատվորը, այսինքն այսօր մեզ պատասխան տալ։ Ժամանակացույց ասենք, 6 ամսվա ընթացքում մեր պարտքերը մարվել։ Բայց որ տեսնում եք, ոչ բան չկա։ Մեր վճռական քայլերը բոլորը լինելու են օրենքի սահմաններում, օրենքների մեջ։ Անօրինական գործողություններ մենք չենք անել։ 18 ամիս, 24 ամիս աշխատել են, թող տան, հալար քրտինքը, մենք ուրիշ փող, բաղորի փողա, կոպեկ նրա, տվեք, յոլա է թանք, այդ կան բա։ Մի րոպե, առաջարկություն կա, որ երթով կնանք նախագահական, ես ես բոլորից խնդրում եմ, որ երթևեկությանը հանգարճ խանգարենք, ասենք սա ամեն ինչ օրինական ճանապարհով։ Եվս մեկ անգամ նախագահականում մեր ողջույնն ենք բարձրացնում, եւս մեկ անգամ հիշեցնում ենք, ենք արդեն չեմ, որ նախագահականում մոռացել է, որ նա հերիտի հետ խնդիր ունեն։ Ես ինչ գործ ունեմ կառավարություն քննադատելու, աշխատել եմ իմ կապեկը, տուր ես գնամ տուն, հերիքա, ամոթա։